շատ ռոմանտիկ կերպով, մի քիչ նման է ուտոպիային։ Եկեք իմ հարցը ներկայացնեմ, բաղկացած է երկու թեզերից։ Առաջի թեզը, ինչի մենակ կոնկրետ դպրոցներում կամ հենց այդ դպրոցում հիդրոպոնիկա աճացնենք, պետք է նաև հիշացնեմ, որ հիդրոպոնիկան իսկապես ամենաբարդագույն եւ ամենա զարգացած գյուղատնտեսական տեխնոլոգիան է եւ ցավոք սրտի Հայաստանում դեռ մատերի վրա կարելի է հաշվել, որտեղ որ օգտագործվում է հիդրոպոնիկա։ Առաջի թեզով ուզում եմ նշեմ, որ ինչու ոչ ամբողջ Հայաստանում ներդրումներ կատարվեն եւ այդ ուղղությունը զարգանա, քանզի Հայաստանը կարող է դա անել։ Սակայն երկրորդ թեզով, այդ առաջի թեզին մի փոքր հակասող պահ կա, թե ինչպես ենք ապահովելու հիդրոպոնիկայի արտադրանքի մրցունակությունը, քանի որ գիտենք, մի քիչ քաղաքականացնեմ հարցը, այսօր Հայաստանը ջանքեր է գործադրում, որպեսզի իր երկու ներկայիս թշնամի ապագա ոչ այդքան թշնամի պետությունների հետ մոտիկանա եւ այնտեղից եկող ապրանքները շատ ավելի մաչելի կդառնան, նույնպես գյուղատնտեսությունը։ Այսինքն, մեզ անհրաժեշտ է ապահովել մրցունակությունը, որպեսզի ոչ միայն ներքին շուկան լի դառնա մեր ապրանքով, մասնավորապես հիդրոպոնիկայով արտադրված գյուղատնտեսական ապրանքներով, այլև արտերկիր ներմուծվի եւ ստանա շահույթ։ Շնորհակալություն։ Տիկին Ավաքյան, դուք ունեք պատասխան։ Իմ կարծիքով ճիշտ կլինի, եթե Հայաստանի Հանրապետությունում նույնպես ավելացվեն հիդրոպոնիկ ջերմոցներ, բայց իմ ծրագիրը հենց կոնկրետ ուղված էր դպրոցին, որպեսզի հենց աշակերտները մոտիկից ծանոթանան գյուղատնտեսությանը, բայց արդյունավետ նաև կլինի, որ Հայաստանի Հանրապետության որոշ տարածքներում նույնպես հատկացվեն տարածքներ եւ հիդրոպոնիկ եղանակով նույնպես աճեցվեն բույսեր, բանջարեղեններ եւ մրգեր։ Շնորհակալ եմ։ Ես Տիկին Ավաքյանի ասածին հավելեմ հարցի այն մասին, թե արդյոք այն արտադրանքը, որը որ այդ հիդրոպոնիկ եղանակով մենք կարտադրենք, կլինի դա դպրոցում, թե մեկ այլ վայրում, արդյոք կարող է լինել մրցունակ։ Եվ Հայաստանի նման երկրում այս հարցի պատասխանը միշտ շատ պարզ է։ Մենք պետք է կենտրոնանանք որակապես ամենաբարձր, ամենադժվարին արտադրանքների վրա, որովհետև մենք, այո, քանակով չենք կարող հաղթել, մենք կարող ենք հաղթել միմիայն որակով, եւ եթե մենք ընտրենք այնպիսի բուսատեսակներ, որոնք որ դժվար աճեցվող են եւ թանկարժեք, վստահաբար մենք հաջողելու ենք։